Ես այդ գրքին ես եմ Վարդուհի Հարությունյանս։ Եվ այսօր խոսելու եմ տարբերվող մեկնարկային ծրագրերից, նրանք երկուսն են, և այս ծրագիրը վերաբերում է միայն ու միայն իմ թիմին միացող նոր խորհրդատուներին։ Եկեք մի քանի բառով ներկայացնեմ, թե ինչ է իրենից ներկայացնում մեկնարկային ծրագիրը, այնուհետև կմանրամասնեմ առավելությունը։ Ցանկացած նորեկերպ միանում է ընկերությանը, ունի հնարավորություն առաջիկ քայլ ստանալու նվեր և ընկերության կողմից, և մեր կողմից։ Ահա այս նվերը մենք տեսնում ենք կատալոգի վերջի էջում, որ կատալոգով, որ դուք միացել եք ընկերությանը։ Իսկ թե ինչ է սպասվում ձեզ, ահա 2-ից մինչև 9 քայլ դուք ունեք հնարավորություն ստանալու այս հրաշք հավաքածուները, քայլ-քայլ, 9 քայլ, որոշակի քայլերով։ Ինչպես ենք մասնակցում ահա այս քայլին։ Հաջորդ կատալոգում, երբ միացել եք, կատարել եք ձեր առաջիկ քայլը, երկրորդ կատալոգում, եթե դուք կարողանում եք կատարել 22.490 դրամի պատվեր, դուք ահա այս հավաքածուներից 3 օծանելիքը, երրորդ կատալոգում կարողանում եք ստանալ որոշակի գումարով, այսինքն 2700 դրամ վճարելով։ Իսկ եթե դուք մեկ կատալոգի ընթացքում 21 օրվա մեջ կատարում եք 44.950 դրամի պատվեր, այս 3 օծանելիքները դուք կարողանում եք վերցնել 900 դրամով և այսպես շարունակ մինչև 9 քայլ։ Իսկ հիմա ներկայացնեմ այն առավելությունը, որ մեր թիմին եք միանում։ Եթե դուք միանում եք մեր թիմին, առաջից գնումների դիմաց ստանում եք և մեր կողմից անակնկալ նվեր, և ընկերության կողմից, և ուշադրություն երկրորդ քայլից սկսած, եթե դուք կատարում եք մեկ կատալոգի ընթացքում 25 միավորի պատվեր, դուք այս հրաշք 3 օծանելիքները վերցնում եք անվճար նվեր, այս 2700 դրամ, այսինքն ձեզ համար չի գործում, և այսպես շարունակ մինչև 9 քայլ, եթե դուք պահպանում եք յուրաքանչյուր կատալոգում 25 միավորի պատվեր, դուք այս քայլի նվերներին գումար չեք վճարում, ստանում եք նվեր։ Սա առաջի տարբերակներ։ Երկրորդ տարբերակն է, եթե դուք միանում եք մեր թիմին, ունենում եք անակնկալ առաջին նվերը, ինչպես քիչ առաջ ասացին, և երկրորդից մինչև 9 քայլ յուրաքանչյուր կատալոգում կատարում եք 25 միավորի պատվեր և վճարում ամեն հավաքածուի համար 2700 դրամը, ստանում եք անակնկալ նվերներ։ Հիմա անցնենք այդ նվերներին։ Ահա և մեր անակնկալ նվերները։ Դուք ոչ միայն ստանում եք ընկերության կողմից այդ հավաքածուները, մեր կողմից նաև ստանում եք 4-րդ քայլում, ահա այս հրաշք դանակների հավաքածուն, և 9-րդ քայլում նվեր սմարթֆոն։ Կարծում եմ բոլորիս համար էլ հաճելի է կատարել գնումներ և գնումների դիմաց ստանալ նվերներ։ Դա ինչ այսքանը, շնորհակալություն ձեզ, բարի գնումներ, ձեզ հետ էր Վարդուհի Հարությունյանը, ցտեսություն։